Հոկտեմբերի 4-ին ոստիկանության Նոյեմբերյանի բաժնի քրեական հետախույզներից մեկը օպերատիվ տվյալներն իրացնելիս Նոյեմբերյանի անտարտտեսության զիգատար անտարապետության տարածքում հայտնաբերել է արմատախիլ արված ու հատված երկու հաճարենի։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ անտարապահի գիտությամբ ծառերն ապօրինի հատել է կողբ համայնքում ապրող մի տղամարդ։ Երկուսն էլ բերման են ենթարկվել ոստիկանության Նոյեմբերյանի բաժին ու տվել բացատրություններ։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքի հանգամանքները նախապատրաստվող նյութերով պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։